Հավատում եք, որ Տերը այստեղ ներկա է։ Նա ասում է, որտեղ երկուսը կամ երեքը հավաքվեն իմ անունով, ես նրանց մեջ ներկա եմ։ Նա այստեղ ներկա է, և ես ուզում եմ դու ով լինես, ինչպիսի իրավիճակով ել որ եկել ես այստեղ, ինչպիսի հոգեվիճակով որ եկել ես այստեղ, նայв մեզ ուղիղ եթերով հետևողները, որ իրենց սիրտը պատրաստել են ծիրոցից խոսք ընդունելու աշադրությունը դեր Հիսուսի վրա կենտրոնացրու նա այստեղ է նա քո կո կողքին է որովհետեւ քեզ օրհնի եւ այո ինձանից առաջ արթուր եղբայրը հրաշալի կերպով ասեց որ օրհնություն բառը շատերը միայն вороշակի նյութական բաներ են պատկերացնում աստված այստեղ է որ քեզ օրհնի Եվ դա միշտ չի որ նյութական է եւ շատ հաճախ չի որ նյութական է։ Եվ մեր խնդիրները շատ հաճախ նյութական չեն։ Մեր խնդիրները շատ հաճախ հոգեւոր են։ Եվ նա թե նյութականի վրա իշխանություն ունի, թե հոգեւորի վրա իշխանություն ունի, նա իշխանություն ունի ամենի վրա։ Նրանն է ողջ իշխանությունը երկնքում եւ երկրի վրա եւ Տերերի Տերն ու <th>ակավորների <th>ակավորը այստեղ է, որ կես օրնի։ Գիտեք ինչու։ Փառքաստուն։ Գիտեք ինչու, որովհետեւ սիրում է քեզ։ Եվ ի՞նչ մա ուզում եմ падգամի վերնագիրը ասել։ Տեսնենք ումա ճանոթ էս խոսքերը Ձեզանից։ Հişիր, որ դու Աստծու հրաշքն ես։ Մարտկա բույթանոթա էս խոսքերին։ Արդեն 3 տարի, 3 տարուց մի փոքր ավելի ժամանակ ես ամեն առավոտյան ուղերձ եմ պատրաստում, եւ այդ ուղերձը ավարտվում է այս խոսքերով. «Հիշիր, որ դու Աստծու հրաշքն ես եւ աստված սիրում է քեզ»։ Եվ այդ եկեղեցիը 3 տարուց ավելի ապակերացնում եք 1000-ը արդեն անցել է։ Ա, հաստատ եւ 3 տարուց ավելի նույն խոսքերը ես ամեն առավոտ կրկնում եմ եւ դա չի հոգնացնում մարդկանց դեռ ավելին ես վերջերս սկսել են ավելի շատ լսել հազար անգամ ամեն օր նույն խոսքը լսում ենք եւ չենք հոգնում ինչու որտեւ դա ճշմարտությունն է դու աստծու հրաշքն ես եւ աստված սիրում է քեզ Ես full մտածում եմ՝ ինչ պատգամ պիտի փոխանցեմ։ Գարցես Տերը, ես այդպես չեմ ականջով լսելի ձայնով լսում իրեն, բայց ասես Տերը խոսեց իմ սրտում ու ասեց. գնա ու քաջալերիր իմ թանկ ու սիրելի զավակներին։ Իհարկե, կան նաև ձայներ, որ ասում են, եթե Աստված ինձ սիրում է, բա ինչու է այսպես իմ կյանքում։ Եվ կտեսնենք ինչու է այդպես, եւ որնա յելքը բացvoud աստված սիրումա որ աստված ինձ եւ քեզ այնքան է սիրում որ իր միակ ամենաթանկը չի խնայել մեր փրկության համար սա աստվածաշնչի անխախտ ճշմարտությունն է նա սիրում է մեզ իսկ որտեղից տարապանքը որտեղից խնդիրները որտեղից դժվարությունները ու դժբախտությունները մեր կյանքում եկեք Բացենք Ռոմացի 5-րդ գլուխ 17-ից 19 խոսքեր ընթերցենք։ Որովհետև եթե մեկի մեղքով մահը ཐակavorեց այդ մեկի միջոցով, գիտեք ով էր այդ մեկը, ում մեղքով մահը ཐակavorեց եւ այսօր էլ ཐակavorում է այս աշխարում։ Քանի որ մահն է ཐակavorում, դրա համար կա ցավ, տառապանք, վիշտ, սուկ, լաց անանհաջողություններ, դժվարություններ, հիվանդություններ, որովհետև մեկի մեխով մահը եկավ եւ թակavorեց։ Բայց որքան առավել նրանք, որ ընդունում են շնորհի լիությունն ու արդարության պարքեւը, ուսում եմ հասկանալով գնանք առաջ, ասում է, բայց այս աշխարում կլինեն մարդիկ որ կընդունեն իրենց կյանքում շնորի լիությունն ու արդարության ապարքը շնորի լիություն, այսինքն առատությամբ, շնոր կընդունեն իրենց կյանքում եւ արդարանալու ապարքը, արդարանալու հնարավորությունը կընդունեն։ Կյանքի մեջ կթակավորեն այն մեկի Հիսուս Քրիստոսի միջոցով։ Այդ ուրեմն ինչպես մեկի հանցանքով բոլոր մարդիկ դատապարտվեցին, այդպես էլ բոլոր մարդիկ քարթարացվում են մեկի արդարությամբ, որ կյանք է տալիս։ Գիտեք, ում է կյանք տալիս ապրողներին։ Ապրողներին կյանք է տալիս։ Ինչ է մեզ հուշում այս խոսքը։ Ինչու՞ է Տերը Հիսուսը ասաց՝ «Թող մերելները թաղեն իրենց մերելին դու արի իմ հետևից դարձիր իմ աշակերտ» նա կյանք է տալիս ապրողներին կյանք է տալիս իր արթարությամբ որովհետև ինչպես մեկ մարդու անհնազանդությամբ շատերը մեղավոր Yerevan այնպես էլ մեկի հնազանդությամբ շատերը արթարներ կլինեն ես ցավեմ ապրում երբ մարդիկ այդ շնորհքի առատության փոխարեն ընտրում են գիտեք մենք որոշում ենք կայացնում ընտրենք շնորհքի առատությունը հոգևոր կյանքը Քրիստոսի հետ կյանքը կամ այս աշխարհի ժամանակավոր հաճույքները ես ցավ եմ ապրում երբ տեսնում եմ ինչպես են մարդիկ անգամ եկեղեցում լինող մարդիկ ինչպես փորոսը գրում է դեմասը աշխարհը սիրեց ինձ թողեց ու հեռացավ Եվ այսօր սատանան առաջարկներ է անում։ Կարծում եմ, բոլորիս է առաջարկներ անում։ Ինչպես Տեր Հիսուսին առաջարկում էր, ասում էր. ինձ երկրպագի, կտամ այս ամենը։ Այնպես մեկին կարա ասի. ինձ երկրպագի, կտամ այս հաճույքը, որ երբեք չես տեսել։ Ինձ երկրպագի, կտամ այս հարստությունը, մի քիչ գրպանըդ կուրի, կլայնանա, բանկայի, բանկային բանկային հաշիվներից զրոն կավելանա։ Միայն ինձ երկրպագիր։ Մի քիչ աստու խոսքը խախտի, մի քիչ, շատ չէ, մի քիչ։ Դու էլ ես չէ մարդ, ուզում ես նորմալ ապրես։ Եվ ես կտամ քեզ այն, ինչի կարիքը դու ունես։ Երբ ես առաջար կարես Տեր Հիսուսին, Տեր Հիսուսը չասած ստախոս սուտ էս ասում, չես կարա դաս։ Ինքը ստախոսն է, եթե Տեր Հիսուսը իր մասին խոսելիս ասում է ստության հայրն այնքա, ասինքն ստությունը իրանից է առաջացել։ Բայց այդ պահին չասեց սուտ ես ասում, չես կարա աս, որ եթե գիտեր, որ այս աշխարհի իշխանն այնքա եւ կարար տալ, եւ շատերին տալիս է։ Տերիսուսը մի բան ասեց. գրված է։ Ես հավատում եմ գրվածին։ Ես հավատում եմ գրվածին։ շնորհի լիությունը շնորհի առատությունը ես չեմ փոխի քո ժամանակավոր վայելքների այդ ճակերտավոր հաջույքների հետ արթարության པարքևը չեմ փոխի այս կյանքի ամբարտավանության հետ գիտեք մեհատված եմ ուզում կարդալ որպես նախաբան առաջին հովանու երկրորդ գլխի 15-ից 17 հատվածները դրված է մի սիրեկ այս աշխարը եւ ոչ էլ այն ինչ աշխարի մեջ է ជា ասում մի սիրեկ ձեր հայրենիքը ជា ասում մի սիրեկ ձեր ընտանիքը մեր ընտանիքն էլ մեր հայրենիքն էլ աշխարի մեջ է մենք էլ աշխարի մեջ ենք եկեղեցին էլ աշխարի մեջ է ինչ որ իմաստով աշխարը ասելով ի նկատյունի աշխարի դրված կարքը միս իրեք այս աշխարհի դրված կարգը եւ այն ինչ այդ կարգի մեջ է 파րփակվում եթե մեկ աշխարհը սիրում է հորսերը նրա մեջ չէ որովհետեւ այն ամենը ինչ աշխարհի մեջ է հիմա բացատրում է ինչը մարմնի եւ աչքերի ցանկություն է եւ այս կյանքի ամբարտավանությունը հորից չէ սրանք են աշխարհից թե աշխարհն է անցնում թե նրա ցանկությունը բայց աստծու կամքը կատարողը մնում է հավիդյան։ Իշիր, որ դու աստծու հրաշքն ես։ Աստված, որ քեզ ստեղծում է, ես չգիտեմ քո կյանքը, ես չգիտեմ ոմ սրտին եմ հիմա խոսում, բայց աստված, որ քեզ արարում ես, իր մեջ ինքը ասում է բարիը։ Որտեղից գիտեմ սա։ Ամեն Ամ ինչ, որ Աստված ստեղծեց, ասաց՝ բարի է։ Աստված երբեք չարբան չի ստեղծի։ Աստված երբեք, երբեք ու երբեք չի սխալվել քեզ արարելուց։ Գուցե դու նայում ես քո կյանքը։ Գուցե նայում ես քո իրավիճակը։ Ու ասում ես, այդպես ասում են, չե Դավճասը մինչ են ասում, բայց որ ասեմ մեզ մորացելա ուրիշ ձեւ ասեմ օրհնություններ բաժանելուց մեզ մորացելա մենք վերջում ենք հերթում կանգնած եղել մեզ հերթ չի հասել լսե՞լ եք այսպիսի խոսքեր Աստված երբեք երբեք ու երբեք քեզ չի մորացել Թեգոս եւ քո կյանքում կան դժվարություններ դա այս աշխարհի ադամից եկած մեղքի պատճառով մահի թակավորության հետևանքներն են մենք ապրում ենք այս աշխարում մենք ապրում ենք մի աշխարհում որտեղ կացավ լաց, սուկ եւ տարապանք եւ քանի որ ապրում ենք այստեղ մենք անմասն չենք կարող մնալ դրանից ոչ նվազ լինել չի նշանակում աստված գալիսա մեր շրջապատը փոխում ա մենք դրախտում ենք արդեն այդպես չի Գիտեք ինչի մասին եմ խոսում։ Մեր ներսն է գալիս փոխում։ Պողոս Առաքյալի տկարությունները, երբ որ Կարթակ կտեսնեք, որ իր ճանապարհը չէր հարթեցրել Տերը, իրեն ուժեր տվել, որ ասում էր՝ ամեն Ամ բան կարող եմ ինձ զորացնող Քրիստոսով նեղությունների մեջ էլ կարող եմ, սոված էլ կարող եմ։ Ես մի բան ունեմ իմ ներսում, որ վեր է այն բոլոր դժվարություններից, որոնց կարող եմ հանդիպել, բայց իր դժվարությունները, որ քարթակ շատերս չենք հանդիպել դրանց։ Դու ստեղծած ես, որ լինես Աստծու հրաշք այս երկրի վրա։ Մի սիրեք աշխարհը եւ ամենը ինչ կա նրա մեջ։ Եթե աշխարհը սիրենք, հորսերը մեզանում չկա բայց եթե իր կամքը կատարենք, այս աշխարհը անցնելու է, բայց մենք մնալու ենք։ Մնալու ենք իր հետ, մնալու ենք իր մեջ, մենք մնալու ենք։ Եվ ասացիք ամբողջ ուշադրությունը կենտրոնացնում ենք Տեր Հիսուսի վրա։ Հիմա նայեք, այդ պատմությունը գիտեք, որ Տեր Հիսուսի իր ծառայության սկզբում ամենասկզբում Գալիա մտնումա Ժողովարան, ծացումա Եսայի մարկարեական գիրքը, Գիտեք, որ գլուխներ չի եղել։ Մենք ասում ենք, ծացումա 61-րդ գլուխը, ժամանակ գլուխների բաժանված չի եղել, գալարներ են եղել, եւ եկեք բացենք Եսայա 61-ը։ Այս հատվածն աընթերցում։ Առաջին 4 խոսքերը ընդհանմը ընթերցենք։ Գիտեք, Տիրոջ հոգին, Տեր աստծու հոգին ինձ վրայ է։ Որովհետեւ Տերը ուցել է ինձ ավետիս տալու հեզերին։ նա մի ստարտմանությամբ կարդան որովհետև հինարարը տավելի ճիշտ է ստեղ թարգմանած նա ուղարկել է ինձ աղքատներին ավետիկ տալու կոտրած ծիրտ ունեցողներին բժշկելու գերիներին ազատություն եւ կապյալներին արծակում հրատարակելու ծիրոջ համար հրատարակելու տարին վրեժխնդրության օրը մեր աստծո համար բոլոր սկավորներին مخիթարելու համար Սիոնի սկավորների համար որոշելու որ նրանց փարք տրվի մոխրի փոխարեն, ուրախության յուղ սուքի տեղ, գովության պատմուճան հանգած սրտի տեղ, եւ նրանց պիտի կոճեն արթարության բևեկնիներ, որ տեր ը տնկել է իր փառավորության համար։ Եւ նրանք պիտի շինեն այն, այն ավերակները, որ ի վաղուց կան, առաջի փլատակները պիտի կանգնեսնեն եւ պիտի նորոգեն ավերման քաղաքները՝ դարեց դար ամայի մնացած տեղերը։ Տերիսուս դե ասաց. Ես եկել եմ ոչ միայն ձեզ փրկություն բերելու համար։ Ես եկել եմ այս երկրի վրա ձեր կյանքերը շտկելու համար։ Սա շատ հետաքրքիր է հասկանալ։ Մենք ապրում ենք երկնքի համար, բայց Տերը խոստում ունի նաև քեզ այստեղ, այս երկրի երկրային կյանքի ընթացքում խոստում ունի։ Այդ խոստումը չաغ հարուստ ու բախտավոր ապրելը չի այդ խոստումը հետեւյալն է եթե դու աղքատ ես մերժված ինք քեզ համար բարի լուր ունի եթե քո կո սիրտը կոտրված է եթե քո ընտանեկան հարաբերությունների մեջ քո հարազատների հետ կապված քո կյանքի դժբախտությունների ու դժվարությունների պատճառով ասում ես ինչ ու ին, հենց ինձ ից հետ սա պատահեց Սիրտը կոտրվածա, որովհետև ցավ ա եղել կամ կա է ցավը։ Ինքը ասումա որ ես եկել եմ որ կոտրված սիրտ ունեցողներին բժշկեմ։ Եթե քո կյանքում կապանք կա։ Եթե դու գերի ես, ապրում ես, թվում ա ամեն ինչ նորմալ է, բայց ունես գաղտնի կանք, որից դու ինքդ հոգնել ես ու զզվել։ Եթե կավադ բնավորություն կամ մեղքի կապան կամ 1 ուրիշ բան, վածավորություն, որ չես կարողանում ազատվես, որ շատ ես ջանcarել, գիտեք, մարդիկ երբ են իրենցից հիացཐապվում, երբ որ ամեն անգամ որոշում են, որ ել չեն անելու, խոսք են տալիս անգամ Աստծուն ու հետո չեն կարողանում պահել դա։ Ինի տեսակ սատանանել քնած չի, գալիս ասում է, «Էդ ճես դու»։ Դերը ասում է, եթե դու գերի ես ու կապյալ, ես եկել եմ քեզ ազատություն հայտարարելու։ Ես եկել եմ քեզ ազատելու։ Իշպիսի հրաշալի ծառայություն։ Եթե դու սքավոր ես, մոխիրը գիտեք, առաջ որ սուք են անում, նստում են, քուրձ են հակնում, քուրձ այդ այդի մազից պատրաստված հագուստնա որ ցակծկում ա մարմինը եւ քուրձային հակնում եւ մոխրի մեջ էին նստում եւ սուքանելու ձևեր այդպես մոխիր էին իրենց գլխին լցնում այդպես էր ընդունված այդ մշակույթի մեջ մի ուրիշ մշակույթի մեջ ընդունված ա իրենց ճանկրել արյուն հանել այնյս մշակույթի մեջ եհ ասենք մահացածի հանդեպ իրենց ծերը ցույց տալու համար իրենց մազերն են փիտում։ Տարբեր են մշակույտները։ Հյեյական մշակույթում մոխիր է ին ցանում իրենց գլխին եւ քուրձ են հակնում։ Քուրձ ու մոխիր հենց դա է նշանակում։ Եվ ասումա որ կես ուրախության յուղ եմ տալու։ Ուրախության յուղը այդ ծնծության, ինչ ասեմ, այդ օծած, օծանելիքով այդպես ուրախության առիթի գնալու երբ որ մարդը պատրաստվում էր այդ ուրախության յուղով ուծվում էր եւ ասումա փոխելու եմ քո արկավիճակը սրա փոխարեն այդ ցուքի մոխրի փոխարեն ես քեզ ուրախության յուղ եմ տալու եւ ասումա դուք որ այս ամենը այլ կերպ ասած ասումա իմ ծառայությունը այս երկրի վրա սա է որ ձեր կոտրված կյանքերը վերականգնեմ Դրա համար եմ ասում այսօր կամ ողջ ուշադրությունը կենտրոնացրած ա Տեր Հիսուսի վրա։ Նա այստեղ է քեզ վերականգնելու համար։ Նրա ծառայությունը, որ երկրի վրա սկսեց, շարունակվում է այսօր, որովհետև նրա գերեզմանը դատարկ է։ Նա հարություն է առել։ Եվ նա նույնն է երեք այսօր եւ հավիտյան։ Եվ նա կարող է քո կյանքը վերականգնել կովերկերը բժշկել, քո կոտրված ու փշրված սիրտը։ Եթե անգամ հեռացել է ստիրոջից եւ փսփսոցներ պս կանականջիթ, այլևս քեզ չի ընդունի։ Մի՛ լսիր ստուտյան հոր խոսքերը, լսիր տիրոջ խոսքերը։ Լսիր անարակորթու վերադարձի մասին, առակը, որ հայրը իր աչքերը ճանապարին սպասում է քո վերադարձին։ Եվ տերը, որ պատմում է այս երեք առակ իրար հետեւից պատմում է, կորած դրամի, կորած ոչխ, սկզբում սկզբում կորած ոչխարի, հետո կորած դրամի, հետո առрақ ворթու այս երեք առակներ երբ որ պատմում է, այդտեղ բանը ասում, ասում է 1 մեգավորի համար, որ դարձի է գալիս։ Երկընքում ուրախություն է դիրում։ Հրեշտակները ծնծում են։ Հայրը ծնծում է։ Գրված է՝ Տեր Հիսուսը ողորմ աչ կողմին բարեխոսում է։ Հիմա մեզ համար, երբ որ իր բարեխոսության արդյունքը պատուղ է տեսնում է, ես ողագի կարող եմ վստահելով Աստծո խոսքին, ես չգիտեմ ինչ ուրախություն է այնտեղ տիրում։ Բայց ես կարող եմ վստահել Աստծո խոսքին, կո մեկ որոշումը որ դու կայացնես որ դառնաս դեպի Տերը, այնտեղ երկընկում ծենծությունն ալինելու։ Եվ սա առաջին անգամ եկողներին չի վերաբերվում միայն, այլ բոլորիս է վերաբերվում։ Երբ որ մենք մի սխալ բան գիտենք, որ կամեր կյանքում եւ որոշում ենք, ասում ենք Տեր, այլևս չենք ուզում քո սիրտը ցավեցնել։ Ես որոշում եմ այս մեղքին պատերազմեմ հայտարարելու։ Գիտեք, մեր բոլոր խնդիրների արմատը մեղքն է։ Եթե ոչ մի մարդ չկա որ মেঘ չգործի, խոսքն ա ասում։ Եթե մեկը կասի মেঘ չի գործում, ստա խոսը։ Եվ աստուն էլ ստա խոսա դառձնում։ Ու թե աստված ինքնն է ասում, չեք կարող կատարյալ լինել, քանի էս մարդնի մեջ եք։ Բայց չեք կարող կատարյալ լինել, չի նշանակում որ մենք պիտի հարմարվենք։ Չի նշանակում որ մենք չպիտի պայքարենք, հակառակը ասում է արյուն թափելու չա պայքարեք মেঘ դեմ։ Եվ մենք պիտի փոխվենք Մենք պիտի չարթարացնենք մեր սխալները։ Մենք պիտի թույլ տանք, որ տերերի տերը եւ <th>ակավորների <th>ակավորը, որ ունի ողջ իշխանությունը երկնքում եւ երկրի վրա, գամեր կյանքերը։ Թույլ տանք, որ գա ու մուտք գործի։ Թույլ տանք, որ ոչ միայն մուտք գործի, այլ ողջ իշխանությունը ունենա նաեւ այս մարմնի մեջ, այս անձի վրա այս կամքի վրա ինք ունենա իշխանություն, որը որպեսի կարողanak կառխավորել, որպեսի կարողanak կոտրված ու փշերված սիրտը բժշկել, սկհավորին դարձնել ուրախ, ցնծացող մեկը։ Մեղավորին տա իր արդարության ապարկևը, որ շնորի առատություն կա մեր կյանքերի մեջ։ Մենք պիտի թույլ տանք, որ ինքը կան նախ, որպես մեր կյանքերի թակավոր։ Եվ գիտեք, էստեղ գրածը այդ ժամանակ դուք պիտի շինեք այն հինավուրց ավերակները։ Այն հինավուրց ավերակները, որ գուցե ժառանգական անձգի տեսքով գալիս են հորից որդուն, պապից <th>րին, տատից <th>րին կամ մորից աղջկան դու շինելու ես այդ վաղուց իվեր եղած ավերակները։ Քեզանից հետո լինելու պես, գրված, է ողնություն, որտեղ էդպես է գրված։ Եթե գրված է այն կրապաշտների սերունդը պատջելու ոչ թե 3 կամ 4 սերունդը, գրած այս կոստվածա պաշտներին, արթարներին ողնելու է ոչ թե 1000 սերունդը։ Դու աստծու հրաշքն ես։ Եվ աստված սիրում ակես։ Չհամակերպես են կյանքի այդ, որի հետ հարմարվել ես դու աստու հրաշքնես շատերը կարող են հարցնել եթե աստված իրոք ուզում է իմ կյանքը կառկավորի ի՞նչն է իրան խանգարում ո՞խ կառկավորի չէ՞ որ աստված ամենակալ է չէ՞ որ աստված ամենա կարող է եթե ուզում է ի՞նչն է իր խանգարում դու մո տեատրամաբանականը հնչում եթե աստված ուզում է ոչինչ չի կարա իրան խանգարի սիրելներ սխալվում եք մի բան կա որ իրան կարա խանգարի աստված իրեն սահմանապակելը մեր ազատ կամքով ես չգիտեմ այս տիեզերքում ի՞նչ որ բան կարա ասուն խանգարի թե ոչ բացի մարդու ազատ կամքից Ուզում եմ հասկանանք էս միտքը։ Եթե Աստված մի բան ուզի, ով կարա իրան արգելի։ Պատկերացնու՞մ եք Աստված արարիչ, ամենակարող, ամենագետ։ Ինչ որ բան է ուզում անի։ Ուզում է Հիսուսի պատերազմի ժամանակ արևը կանգնացնի։ Ով կարա իրան խանգարի։ Ուզում է ջրերի վրայով քայլի։ Հերիք չի ջրերի վրաով քայլում ա մի հատ էլ Պետրոսին ասում ա դու էլ քայլի ես ոչ միայն կարամ ես քայլեմ այլ կարամ ես պես անեմ որ դու էլ քայլես 4 օր վամահացածին հարություն ա տալիս Մեկը նշան ա ուզում իրենից այնպես ա անում ստվերը հետ ա գնում ոչ թե առաջ այլ հետ ա գնում Երկընքից մանա նա իջած Կարմիր ծովն է բացում։ Հորդանան գետն է կանգնացնում։ Ե빈չը կարա խանգարի իրեն։ Մեկ բան, որ ինքնն է այդպես դրել՝ մարդու ազատ կամքը։ Եթե ես ասում եմ, ասում եմ ինքը ասում է ես քեզ այնքան եմ սիրում, որ ուզում եմ կամ քո կյանքը կառկաւորեմ, կամ փշրված, կոտրված սիրտը բժշկեմ։ Ես ասում եմ, իսկ ես իհարկե ուզում եմ դու բժշկես, բայց ես ուզում եմ նայվ աշխարը բայելեմ։ 2-ը 1-ում ինքը ասում է ոչ։ Չես կարող երկու ծիրոց ծառալ։ Ես չեմ գա։ Ուժով նվաճեմ քեզ, լինեմ քո ཐակավորը։ Դու պիտի ինձ խնդրես, որ ես գամ, եւ որ ինձ խնդրում ես, որ ես գամ քո կյանք։ Դու պիտի ասես, ես այն մնացած կուրքերից հրաժարվում եմ, որ կան իմ կյանքում։ Եվ Աստված ինքը իրեն սահմանապակելա, որ մենք ասում ենք, Տեր, բռնիր ինձ, ուզում եմ քո գրկի մեջ գամ, ասում եմ աշխարհը թող ինչ էս կբռնեմ արի ինձ պոկի աշխարհից լավ աղոտկա չէ արի ինձ դենց հարա որ ես իմ ազատ կամքով կեզհնազանդվեմ չգիտեմ էս աղոտկը ճիշտա թե սխալ բայց այդ մոտավարապես այն մարդու աղոտկնա որ ասաց եթե հավատաս ворթու բժշկություններ ուզում ասաց եթե հավատաս կարելի է ասաց օկնիր իմ անհավատությանը հավատում եմ, բայց օկնիրի իման հավատությանը Աստված էս աղոտքն էլա լսում։ Եթե դու իրոք ուզում ես зерքերդ աշխարից բաց թողես, etel karas աղոտես, բայց ինքը քեզ ազատ կամքwidehatվել։ Եվ գիտեք շատերը ասում են, ինչու՞ Աստված մարդկանց ուղարկում դժողք հենց այս պատճառով եթե Աստված ասում է ես մեռնողի մեռնելը չեմ ուզում, ուզում եմ որ դարձի գա ու ապրի, անգամ ամբարիշտ մարդու մեռնելը չեմ ուզում, ուզում եմ որ ինքը փրկվի, բայց նաև միևնույն ժամանակ ասում է որ շատերը գնալու են դժոխք, Տեր Հիսուսը ինքը ասաց, ասաց լինելու են մարդիկ, որ են կրակել լիճը որ աստված չի ստեղծել մարդկանց համար այլ սատանայի իր, իր ընկած հեշտակների համար մատթեոս 25-րդ գլխում հասագրված ասում է այն մարդիկ ովքեր իրենց ազատ կամքով կամ մերժեն աստծուն իրեն գնալու են այնտեղ ըստ երեսուսի խոսքերնա բայց ինքդ ուզում ա վերագանքնիկ ես դու այսօր պատրաստ ես Ես չգիտեմ քո կյանքը, ես չգիտեմ քո իրավիճակը, բայց ինքը էսօր ուզում ա որ դու իրապես երկրի վրա իր հراշքն ինես։ Դու աստու հراշքնես։ Եվ դա կարող է լինի միայն այն ժամանակ, երբ որ ինքը գա քո կյանք։ Եվ կարքավորի քո կյանք։ Ես երեք մասի են բաժանում պատգամ եւ հիմա ասա առաջի մասին. Եք, լավ, առաջին մասին։ Ծանախաբանն էր։ Նայեք, լավ, մինչեւ առաջին մասին անցնելը, հիմա տեսեք Աստծո հրաշք ո՞րն է։ Հրոմեացիներ 14:17-ում ա գրված։ Այն կյանքը, որ Աստված ուզում ա քեզ համար։ Գրված ա, որ Աստծո արքայությունը ਉտելիք ու, ու խմելիկ չի։ Ես չգիտեմ ինչ կանքես ուզում դու քեզ համար։ Գուցե ուզում ես որ անհոգ ապրես այս երկրի վրա։ Գուցե ուզում ես որ անունով մեկը դառնաս կամ շատ հարուստ լինես։ Գուցե չգիտեմ ինչ ես ուզում, նյութական ինչ-որ բաներ ես ուզում։ Աստված ասում է. ես որ գալիս եմ իմարքայությամբ, իմ այն որ ասում են իրարքայությամբ գա ընդ որում տերը հենց այդպես էլ ասում էր այդպես աղոթեք թող գա քո արքայությունը ճիշտ է հիմա նայեք երբ որ ասում ես թող գա քո արքայությունը իմ կյանքում թող դու իշխես արի ու դու քարքավորի ամեն բան ես ներսում ինքը ասում է ուրشادիր եղիր իմ արքայությունը ուտելիք ու խմելիք չի իմ արքայությունը նյութական բաները չեն մի հատ հստակ իմացեք ինչի համար եք եկել իմ արջե բայց հրաշք է իր արkhայությունը նայեք ասումա իմ արkhայությունը արթարություն է հերթով կանգնեմ որովհետև իմ падգամի 3 կետերն ենそれք իմ արkhայությունը արթարություն է այսինքն եթե իմ արkhայությունը գαλλիսա կո կյանք կից հեռանումա մեղքի դատապարտությունը ովքեր գիտեն ինչա մեղքի դատապարտությունը երբ որ դու սխալ կանքով ես ապրում Դու գիտես, որ սխալ կյանքով ես ապրում, դու գիտես, որ կաստված, դու գիտես, որ իրան հակառակ այն ինչ որ դու անում ես, եւ դու ստիպված ես այդ ամեն ինչը թաքցնել, որ ուրիշները չիմանան։ Սրանից ցաներ բան չկա։ Ինքը ամեն ինչ թվում է լավ ա քո կյանքում, բայց մի բան, մի քանի տոննա, ի՞նչ գիտեմ, ի՞նչ ճնշում ա քո հոգին։ Քեն են հասկանում ինչի մասին եմ խոսում։ Եվ երբ որ գալիս է նրա արթարությունը, կարծես էդ մի քանի տոննա քաշ ճնշող բեռը ընկնում է։ Դու արդեն կարողանում ես շնչել, ապրել։ Դու դու մարդ ես։ Դու հասկանում ես, որ դու անձ ես, անզնավորություն ես, դու հասկանում ես ինչի ազատությունն է։ Դրա համար է գրված որտեղ տիրոջ հոգին այնտեղ ազատությունն է։ Ոմանք հասկանում են որտեղ տիրոջ հոգին այնտեղ ինչ ուզեմ կարամանեմ, այլևս դա մեխք չի համարվում։ Հուտը Արաքյալն ասում էր, ոմանք աստր շնոր կանարաքության ծածկոց են դարձրել։ Որտեղ տիրոջ հոգին է այնտեղ ազատությունն է, նշանակում է չկա մեխքի իշխանություն կոկյանքում չկա մեղքի դատապարտություն կոյականքում եթե դու անգամ սայթակում ես դու կարող ես կանգնել ու ասցն ասել դու գիտես որ ես չեի ուզում սա եւ ես չեմ սիրում սա ես ապաշխարում եմ մաքրից Քո արյունով խիղճդ քեզ չի տանջում քո աբրաս կյանքի համար հրաշալիքի արդարություն խաղաղություն խաղաղություն Ինչա նշանակում խաղաղություն։ Մարդիկ խաղաղություն են ուզում։ Մարդիկ մտածում են, որ շատ փող ունեցան, խաղաղ կլնեն։ Հետո շատ փող են ունենում, տենում են ավելի անխաղաղեն, որովհետև այդ փողերը շատ արդեն շատերի աչկերին է Երևում։ Հիմա պետք է բացի շատ փող ունենալը, շատ մարդիկ էլ ունենած, հետո այդ շատ մարդիկ ունենա Սողոմոնอาսման շատերին պետք է կերակրես։ Շատերին պետք է աշխատаվարտ դա, շատերին պիտի, չգիտեմ, խառնվում է ամեն ինչ։ Դա շատերը որ Հայաստանում են ասում են Երանի այս ժամանակները հագիստ ապրում են։ Էդպես է, ասյունջ ունեցող մարդը գյուղում է ապրում, Երանիա տալիս քաղաքին ապրողին, քաղաքա գնում Երանիա տալիս գյուղում ապրողին։ Հայաստանում է Երանիա տալիս արտասահմանում ապրողներին, արտասահմանա գնում Երանիա տալիս Հայաստանում ապրողներին, ասում են լավջի է այս ժամանակ։ Նաև են իր նկարները, ստեղից ասում են լավջի է, հլ նա ի՞նչ մեքենաներ ունի։ Ինքնալ նայմա այստեղի խնջույկները, ասումա լավջեր են ժամանակը նայ։ Ինչ ընկերներ ունե, ինչ հաղորդակցություն կար, པարզ մաքուր սրտով։ Այդպես է մարդը ինչ ունենա, չի գոհանա, եթե Աստցուն չունենա։ Եթե որ Աստցուն ունես, խաղությունա գալիս քո ներսը։ Եվ գիտեք ուրախությունա նաև երրորդ գրածա ուրախություն Սուրբ ոխով, ուրախությունա գալիս մարդու կյանքում։ Ինչի դրես ուրախանում, չեն ասել դես։ Էդ ինչի է կ այդքան ուրախ։ Մենք ամբողջ աշխարհը գնոմա կորցանման դուք ուրախ եք։ Այնպես չի որ ցավ չի մես։ Ինչ է վերջերս ես երկու զինվոր ունեի բանակում, հիմա մեկը երկու ամիս առաջ վերադարձավ, մյուսն էլ աստծո օրհնությամբ մյուս տարի հունվարին կվերադառնա։ Բայց ես ուրախ եմ։ Ուրախ չեմ, որ լարվածอา սահմանին։ Ես ուրախ եմ, որ օդեւ իմ ներսի ուրախությունը կապված չի այս աշխարի անցյուդարծի հետ։ Ցավը ինձ էլա ցավ։ Բայց այդ ցավը չի կարողանում գողանալ իմ ուրախությունը, որովհետև Սուրբ Հոգով Աստծո արkhայությունը արթարություն է, խաղաղություն եւ ուրախություն ոչ փառք ահստյուն եւ երբ որ ասում եմ դու ահստյուհի աշխնես երբ որ ասում եմ նա այստեղա որ քո կյանքը նորոքի քեզ ամբողջական դարձնի քեզ բժշկի քեզ ի՞նչ պակասություն որ ունես ի նկատի ունեմ նյութական ու նկատի ունեմ սա արթարություն խաղաղություն եւ ուրախություն եթե սա ունես այլևս կարեւոր չի ինչ ճունես որտեվ մարդիկ այդ ինչերը ուզում են, որ սա ունենան։ Մարդիկ այդ ամեն ինչին ձգտում են, խափված են այս աշխարհի խապկանկի մեջ, ձգտում են սրան, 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 որ ունենան այս ազատ խաղաղ եւ ուրախ կյանքը։ Սողոմոնն ասում է, ես այդ ամեն ինչը ունեցա, եթե իմաստություն ունեք, լսեք ինձ, ասում է, ես այդ ամեն ինչը ունեցա, բայց հասկացա, որ դրանք ունայնություն են ունայնություն ունայնության ամեն բան ունայնա գիտեք որտեղ է գրված ժողովող գրքում եւ ժողովող գրքի վերջին խոսքերն են մի բան հասկացա աստծուց վախեցիր նրա պատվիրանները պահիր ցած ամենը ունայնա ունայնա ի՞նչ նշանակում մեզ պետք ջի հակոստ հաց ի՞նչ գիտեմ մեքենա կամ տուն դա ի՞նչ նշանակ, նշանակում նշանակում որ դրանց մեջ չի արդարությունը, խաղաղությունը եւ ուրախությունը։ Հիմա կամ հիմնական երեք կետերին ոնց հասկացա պիտի արագ անցնեմ արդեն։ Գիտեք առաջին քայլը - ընդունել Քրիստոսին։ Գրվածա Հովանեսի ավետարան առաջին գլուխ 11-12 խոսքերը ասումա եկավ իրենների մոտ Իրանները նրան չընդունեցին։ Բայց որոնք որ ընդունեցին, իշխանություն տվեց նրանց Աստծու որդիներ լինելուն, նրանց, որ նրա անունին հավատում են։ Հիմա եթե ես ասեմ, ընդունել եք Հիսուս Քրիստոսին, ի՞նչ եք պատասխանելու։ Եթե ուղիղ եթերով դիտողներին ասեմ, ընդունել եք Հիսուս Քրիստոսին, ի՞նչ են պատասխանելու։ Եթե ինձ չեմ կարծում այդպեսի առիթ լինի, բայց 1 Թեսալոս Աստված հնարավորություն տվեց հմեկով Ինչfor մի ուղիղ եթերի հաղորդման ժամանակ հարցնեմ ամբողջ հայ ազգին, ասեմ, ընդունել եք Հիսուս Քրիստոսին, ի՞նչ եմ պատասխանելու։ Իսկ կարծում եմ շատերը ասելու են, այո։ Բայց ի՞նչ է նշանակում եկավ իրենների մոտ, բայց իրենները իրեն չընդունեցին։ Նշանակում է եկավ Հայաստանում խարոզում էր Ասում էր ճշմարտությունը, սա է, ես երկընքից մարմին եմ հակել, իջել եմ այստեղ որ ծես ճշմարտությունը սովորեցնեմ։ Ասում են՝ դու աղանդավոր ես։ Եթե ուրشادի եղել եք, այդպես էին ասում։ Նազովրեցիների աղանդի առաջնորդը։ Դու ճες կարող ճիշտ ասել, որովհետև մեր հայրերը այսպես էին ասում։ Ասում եเร լսեք, ձեր հայրերը սխալվել են, երբ որ ձեր հայրերը ասում են ծնողից խնամելու փոխարեն, որ այդ գումարը տալիս է տաճարին, դա Աստծուն ընդունելի զոհաբերություն չի, ձեր հայրերը այդպես են սովորեցնում, բայց Աստուծո խոսքը այսպես է այս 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 սովորեցնում. խնամիր քո ծնողին, հոգտար պատվիր քո ծնողին, որ երկար ապրես այս երկրի վրա։ Ձեր հայրերը սխալ են սովորեցնում։ Մովսեսը Այսպես է ասել, ասել մասին, է ամուսնալուծության մասին Մովսեսը ասել էր՝ «Թույլ տվեք, որ ամուսնալուծվում եկ, որ մարդիկ իմանան, այս គինը նորմալ គին է, ուղղակի, չգիտեմ, ինչ-ինչ պատճառներով ամուսնալուծվում եկ»։ Դասամա Մովսեսը դա ասեց, որովհետև այն ժամանակ դուք ամբողջական ճշմարտությունը չէիք կարող հասկանալ։ Հիմա ես երկընքից իջած հացն եմ։ Ձեզ, ասում եմ, ամբողջական ճշմարտությունը։ Բացի շնության պատճառից, ով իր կնոջից կամ ամուսնուց եթե ասեմ ավելացնեմ որ եթե սկզբունքը նույնն է նույն էր, բայց գրվածա ով իր կնոջը թողի նա ինքը շնության մեղկա գործում հավատում էին ի՞նչա նշանակում չընթունեցին ընքան չէին հավատում որ անգամ երբ որ ինքը այսպես ուղիղ չեր ասում բայց մեղքերերներում ասում են դու ով ես մենակ Աստված կարամ մեղքների դու քեզ Աստծուտ եղես դրել քանաապետ ասեց ասա երթ վեսնում եմ քեզ ասա դու ես քրիստոսը ասեց որ շատ ես ուզում մի քիչ ին բարերով ասեմ հենց քո բարերը որ քո բերյանից դուրս եկան ճշմարիտ են հավատացին Բոլոր նշանները կար որ ինքը Քրիստոսներ հավատացին, չհավատացին։ Ինչ է նշանակում եկավ իրենների մոտ, իրեններ իրեն չընդունեցին։ Նշանակում է չհավատացին։ Ինչո՞ս այսքան երկար ասեցի, որ հասկանանք։ Ինչ է նշանակում դու Քրիստոսին ընդունել ես, թե ո՞չ։ Հակոբոս առակյալն ասում է, եթե դու ասես հավատում եմ, որ ինքը Իրականն է, դա շատ քիչը դևերն են հավատում աստծուն։ Դա շատ քիչ է։ Դա մեռած հավատք է։ Կենթանի հավատքն այն է, որ ասում ենք՝ մենք հավատում ենք քո խոսքերի ճշմարիտ լինելուն։ Հիմա եթե մեր ազգին հարցնեմ՝ դուք հավատում եք Քրիստոսի խոսքերի ճշմարիտ լինելուն։ Գիտեք 100 հազարավոր մարտիկ կկանգնեն ու կասեն՝ մեզ սովորեցրել են, որ մենք Աստվածաշունչը չենք կարող հասկանանք։ Մենք պիտի լսենք այդ Աստվածաշունչը մեկնաբանողներին։ Մենք Տեր Հիսուսը ասեց. ես ձեզ չեմ դատելու այն խոսքերը, որ ես խոսեցի, դրանք են ձեզ դատելու։ Այսինքն իմ խոսքերին հավատու՞մ եք, մարտիկ, չգիտենք Քրիստոսի խոսքերը ի՞նչ հավատալ։ Ինչ որ մեկը կանգնելը ասել է Աստված սերա, ինչ մեղք էл գործես ինքը քեզ կների, որովհետև մենք ալևս օրենքի տակ չենք, շնորհքի տակ ենք։ Այն մարդն էլ չի կարթում, որ իմանա Քրիստոսի ինչ ասել։ Հավատում ա։ Ասում ես հա անդունել ես Քրիստոսին, ասում ա այո, հավատում ես նրան, այո, գիտես ինչ ա ասել։ Ոչ։ Բա ինչին ես հավատում։ Իրան ընդունել, նշանակում է իր խոսքերին հավատալ։ Եթե դու իր խոսքերը չգիտես, Հռոմեացիներ 10:17-ն ասում հավատքը լսելուց է լսելը Քրիստոսի խոսքից։ Հին Արարատում գրած աստծո խոսքից, ես կարծում եմ, որ Աստված եւ Քրիստոս նույնն են, բայց իրականում բնագրում գրածա Քրիստոսի խոսքից եւ նոր Արարատում գրածա Քրիստոսի խոսքից։ Քրիստոսի խոսքերից ա ծնվում հավատը դու գիտես Քրիստոսի խոսքերը։ Դու հավատում ես նրա խոսքերին։ Հովանես Առաքյալը 3 թուղտ ա գրել, գիտե՞ք, 3 նամակ։ Եվ երկրորդ նամակը ընդամենը 1 գլուխ ունի եւ 9-րդ խոսքում ասում ա ամեն ող, ամեն մարդ, ով հանցանք է գործում եւ չի մնում Քրիստոսի wartsapetutyan մեջ ամեն մարդ ով Քրիստոսի ասացին հակառակ է ապրում սա նոր արդենա դրաց առաջ է գնում այսինքն սահմանը անցնում է խախտում է սահմանը եւ չի մնում Քրիստոսի wartsapetutyan մեջ եթե ինք հասել է մի գողացիր եթե ինք հասել է մի սպանիր եթե ինք հասել է Իր խոսքի մեջ, չգիտեմ, ներեք իրար, սիրեք իրար, զիջեք իրար, ծառայեք իրար, մի իրար տրորելով բարձրացեք, այլ իրար բարձրացրեք։ Եթե ինքը այսպիսի բաներած ես ամբողջը չեմ կարող ասեմ։ Եթե իր վարդապետության մեջ մեկը չի մնում, նա Աստված չունի։ Իսկ ով մնում է Քրիստոսի վարդապետության մեջ, նա որդուն էլ ունի, հորնելուն։ Ժամանակնա որ մենք գրագետ ազգ։ Ես սիրում եմ իմ ազգը, եւ կոմպլիմենտ չեմ անում։ Մենք աշխարի ազգերի մեջ ամենագրագետը չենք, բայց գրագետ ազգ ենք։ Աշխարում շատ ազգեր կան, որտեղ անգրագիտության մակարդակը երկնիշ թվերով է։ Դպրոց չեն գնացել, գրել կարդալ չգիտեն։ Մեր մոտ անգրագիտություն չկա գրել կարդալ բոլորը գիտեն մենք գրագետ ազգ ենք ժամանակնա որ քրիստոսին ճշտող գրագետ ազգը բացի աստվածաշունչը ազգ, բացի նոր կտակարանը ասի մի հատ կարդամ տեսնամ հավատում եմ թե չեմ հավատում որlak մի մարդ կար որ գողանում է ասում եմ ես չեմ հավատում որ իրակ որ Քր քրիստոսը ասելա մի գողացի ասում եմ բա աստվածաշունչ ասումա ծեր աստվածաշնջին էլ չեմ հավատում Ես ընդհանրապես չեմ հավատում, որ Աստվածը շունչաստվածա գրի։ ասում են՝ բայց ինչին ես հավատում, ասում են՝ իմ մտքի պատկերացրած Աստծուն եմ հավատում։ Իր անունն էլ դրել եմ Քրիստոս։ Մենք հավատում ենք Աստվածաշնչի Աստծուն։ Եվ ամեն մեկի մտքի Աստված իրան չի կարող փերկել, կամ իայն մեկ Աստված, որ Աստվածաշունչն ամes փոխանցել, որ մենք հասկանանք, հավատում ենք իրան թե չենք հավատում։ Եգիտեք ինչա տեղի ունենում որ հավատում ենք որ Քրիստոսի ուսուցումները ճիշտ են։ Գրվածա դու իրեն ընդունում ես։ Ինչպես նրանք չհավատացին եւ մերժեցին, այնպես մենք հավատում ենք եւ ընդունում ենք, եւ սա առաջին քայլն է։ Եվ ինքա ասում ես ինձ հավատացիր, ես քեզ արդարացնում եմ։ Այն ինչ որ մինչեւ հիմա սխալ ես արել, այն ինչ որ ինձ հավատալով կսայթակես, ոչ թե ասես մեկա տերը կների կանեմ, դա չի ներում։ Դրանից էլ կա ապաշխարություն, երբ որ դու որոշես, որ այլևս այդպես չես անելու։ Բայց այն բոլորը, որ դու անցյալում ես գործել, ներկայում եւ ներկայումի նկատի ունեմ, ճուզելով անմտությամբ կամ ապագայում, որ կսայթակես, ոչ ոք չի կարอาսի, ես կատարյալ կանք եմ ապրելու։ Ինքս ասում եմ, ես կներեմ, եթե դու ինձ հավատում ես եւ ամբողջ սրտով ուզում ես ինձ հնազանդվել։ Ես քո բոլոր մեղքերը կներեմ։ Դու չես կարող դու մարդկանց կարាស់ աս խափես ասես ես հավատում եմ, ուզում եմ հնազանդվեմ, բայց չեմ կարողան։ Բայց Աստծուն չես կարա խափես, ինքը տեսնում է դու ուզում ես թե չես ուզում։ Եվ գիտեք ինչա լինում, սուրբոգով քո կյանքա գալիս արթարությունը։ Եթե դու հավատում ես նրան։ Իշիր, որ դու Աստծու հրաշքնես։ Եվ Աստված սիրում է քեզ ինչու՞մ ակես ազատի մեղքի դատապարտությունից եւ միակ ճանապարը նրան հավատալն է։ Փրկությունը հավատքով է, գործերից չի, որ ոչ ոք չի բաժենա հավատացիր։ Ոչ թե որնակա, այլ որ նրա ասածները ճշմարիտ են, դու փրկված ես, դու արդարացված ես, դու նրան ես եւ նա որինական իշխանություն ունի քո փշրված ու կոտրված սիրտը բժշկելու երկրորդը Քրիստոսի ձերքերի մեջ հանձնվել նշանակում է որ ույլես տալիս որ նա փոխակերպի քես հավատացի վերջ ոչ ինչպես երախամ որ ծնվումը չեն ասում ին համից դիմացա վերջ քույրեր գիտեք ինչ եմ ասում ասում եք վերջ հազիվ ծնվեց բրծավ հիմա ի ոնց կուզիդ ու ապրի տենց որը ո՞ն սկսում է հասկանում եք դժվարությունները, անքուն գիշերները, տհաճ գործերը այդպես էլ վերստին ծնունդ, նայফর մեկը հավատում ա հա, ուապաշխարում ա, դա verչը չի, դա սկիզբն ա այո դա խավար կյանքի վերջն ա, բայց լույսի կյանքի մեջ դա սկիզբն ա որ դու պիտի աճես դու ביտի ամրանաս գրվածա որ քրիստոս մեզ հաշտեցրեց հոր հետ եւ մեզ խաղաղություն ապարգևեց թույլտուր որ նա փոխակերպի քես թույլտուր որ նա կազմավորի քես որպես քրիստոնյա որպես հավատացյալ որպես աշակերտ թույլտուր որ նա կազմավորի քես ի՞նչ է տեղի ունենում երբ քրիստոսին հավատացող մարդը Չի ուզում հնազանդվի նրա կամքին։ Գիտեք ինչա լնում։ Ներքին պատերազմը առաջանում։ Ամենադժվար բանն ասա։ Ամենադժվար բանը հավատալ Աստծուն ու չապրել նրան հնազանդ կյանքով։ Սրանից դժվար բան աշխարհում չկա։ Նայեք, Հովանեսի Ավետարան 8-րդ գլխում 90:32-ը կարդամ։ Տեր Հիսուսն ասում է, նaik 30 ասում է երբ այս խոսքերը ասաց շատերը հավատացին նրան այդ ժամ Հիսուսը իրեն հավատացած հрьяներին ասաց եթե դուք հավատարիմ մնաք իմ խոսքին հավատացել եք ինձ հավատացել են թե չեն հավատացել եք, հավատացել են հիմա հավատացողներին ասում է բացի են որ հավատու՞մ եք պիտի հավատարիմ մնաք իմ խոսքին եթե դուք հավատարիմ մնաք իմ խոսքին իմ ճշմարիտ աշակերտները կլինեք կը ճանաչեք ճշմարտությունը եւ ճշմարտությունը կազատի՞ց ես։ Դուք պիտի աշակերտ դառնաք։ Հաջորդ քայլը սա է որ դու պիտի դառնաս աշակերտ։ Ինչի՞ համար է եկեղեցին։ Հավատում ենք, հավատում ենք քո խոսքերին, շատերը ասում են տաննել կարող են հավատանք, տաննել կարող են կարթանք։ Ոնց որ առաջի դասանի երեխան ասի, «Ինչի՞ համար է դպրոցը ընդհանրապես»։ Կա դասագիրք։ Ես կարամ դասագիրքը առավոտ զարթնեմ գնամ դպրոց մի հատ էլ հանձնարարություն տամ մի հատ էլ դասատույին դուր գամ ինքը ինձ դուր չգա չգիտեմ հազարumi խնդիրներ կա այս աշակերտների հետ մեկը սենցա մեկի վրաից հոտա գալի այն մեկի ցայնը դուրս չի գալի այն մեկի հագնվածքը դուրս չի գալի ինչի՞սա պետք դպրոցը Տերอาսումա դե, շատ չեք հասկանում ես եկեղեցին դրելեմ որ դուք աճեք Եկեղեցին չեմ դրել, որ դու գաք զվարճանակ ու գնաք, ասեք, ի՞նչ ուրախ աշտամունք եք։ Եկեղեցին դրել եմ, որ ամեն անգամ գալով տնային խմբակները, ቂրակնորյա հավաքույթը միបាន սովորեք, որ աճեք, որ, որ ամրանաք, որ արմատները խորացնեք, որ ամեն վարդափետության խամիները չգան ձեզ տարուբերեն, որ մեկը ձեր դուրը թաքի, ասի Քրիստոսը Աստված չի, չնայած իման չեն ասում։ Առաջայինն ասյում, իմ ասում են Աստվածը ո՞նց Աստված չի, բայց որ հարցնում ես մեծատարով գրում եք, ասում են չեփոկրատար ենք գրում։ Իրան աղոթում եք, չէ, ինքը արարիչա թե արարված, ասում են արարված, բայց սովորածրել են, որ էլ չասեն Աստված չի։ Որ կարողanak ամեն մոլորություններին դեմ կանգնել։ Եկեղեցին սրան է մարը, որ դուք աճեք, որ մնանք Քրիստոսի խոսքի մեջ։ Որ աշխարհ իր գայթակղություններով չկարողանամ ես շեղի որ երբոր սատանան գա ու առաջարկի մի բան որ քես կտրի աստծուց դու ճասես աստված ջան գիտեմ որ սխալ եմ անում կներես ինձ ես գիտեմ որ դու ինձ սիրում ես ինձ կներես բայց ես պիտի հիմա երկրպագեմ սատանային իհարկե տենց չի ալնում սատանան չի ասում երկրպագի ինձ հիմա ասում Ընթամենը ասյու խոսքին հակառակ գնա ու դու կունենաս սա։ Մարտա ասում է. գներես ես շատ եմ ուզում, ամբողջ կյանքս սպասել եմ սրան, հիմա էլ եկելա, չեմ կարա։ Քեզել եմ սիրում, բայց անկեղծ ասած սա ավելի կարևոր է իմ համար։ Եթե որ դու աճես, եթե որ դու ամբրանաս, եթե որ դու Քրիստոսի հետ ճշմարիտ հարաբերություն ունենաս, դու երբեք չես ուրանանալ ես Աս ասում եմ երբեք չես ուրանա նրան եւ ես աստծո խոսքն ասում եմ եթե կա դրանից առաջ եթե այս անես այս անես այս անես ու այս անես եթե դու աճես ու ամրանաս փոխոս արաքյալն ասում է ձեր հոգեւոր տարիներին նայելով դուք պիտի արդեն աճած լինեիք միս պիտի ուտեիք բայց դեռ կաթի եք կարոտ ինչու որովհետեւ աշակերտությունը չենք կարևորել Եբրայեցիների դտնում գրվում ասում է գնալով օրերը չարանում են եւ որքան մոտենում ենք վերջին այնքան առավել մեկտեղ հավաքվելը չթողնեք ինչու որովհետեւ աշակերտությունն է աշակերտություն ա, պետք որ մենք ամբրանանք իրար քաջալերենք իրար շնոր փոխանցենք մեկը ընկնում է այն մյուսը բարձրացնում ա Եթե ինքն ունենք նանքնում են, նա են մյուսն նա է բարձրացնում եւ մենք որպես մի մարմին, մի ամբողջություն, մի բանակ հաղթելով խավարի խարավ, թակավորությանը խարավ, գնում ենք առաջ։ Դու աստծու հրաշքն ես։ աստված ասիրում, Եվ Աստված այնքան է սիրում ինձ եւ քեզ, որ հոգացել է եկեղեցի։ Հոգացել է իր խոսքը, ու ասում է, եթե իմ խոսքի մեջ մնաք, իմ աշակերտներն եք, կճանաչեք ճշմարտությունը եւ ճշմարտությունը կազատի ձեզ։ Երորդը եւ սրանով ավարտում եմ։ Պես մի բան ասեմ նոր։ Լսեք, իրական խաղաղությունը գալիս է այն ժամանակ, որ դու դա դաթարում ես Աստծուն պայքարելուց։ Ամեն։ Ինչ պատերազմ պատերազմեք, ինչ պատերազմ կպատկերացնեք, սա հնարավոր է հաղթել այս աշխարհի վրա ցանկացած պատերազմ հնարավոր է հաղթել ուժերից ուժերը կա բայց կա մեկը որից ուժերը չկա եթե իրա դեմ պատերազմեցիր դու 100%-ով պարտված ես ոչ մի շանս չունես եւ գիտե ի՞նչ ոնց ենք մենք աստծու դեմ պատերազմում երբ որ դու կանգնում ո ասում ես գիտեմ որ դու սենց ես ուզում բայց ես որոշել եմ սենց անեմ Դու ասում ես, պատերազմում եմ հայտարարում քեզ, քո թակավորությունը կարាស់ ինձ կանգնած չա։ Աստված էլ ենքանա քեզ սիրում։ Պողոս Առաքյալն է ասում Հռոմացի 2-րդ գլխում, ասում է՝ «Էդոր Աստված էդ պահին երկընկից կայծակով քեզ չի սփանում», այդպես չի ասում։ Ասում է, որ Աստված համբերում է օ ողըքի պատի ժան միջապես, չի տալիս։ Մի մտածեք, որ համաձայնակ ու հետ կամ զենքերը վայրա դրել։ Ինքը սпасումա որ դու ապաշխարես, որովհետև դու իր զավակն ես, դու իր թանկ ու սիրելի զավակն ես, եթե անգամ պատերազմում ես իր դեմ, գրածա երբոր մենք մեր մեղքերի ու անցանկների մեջ մռած էինք, ինքը մեզ սիրեց եւ իր ворթուն զոհեց։ Եվ եթե դու անգամ իրան պատերազմես հայտարարել, ինքը չի պատերազմում քո դեմ։ Ինքը սпасումա որ դու ապաշխարես։ Եվ երբ որ դու ասում ես՝ սխալ եմ եղել, սխալ եմ եղել, Ինձ ուշ դուր քո կանքով ապրել, ինձ աճեցրու, ինձ աշակերտ դարցրու։ Ես ուզում եմ քո խոսքի մեջ մնամ։ Խաղաղություն է գալիս քո սրտի մեջ։ Արդարությունը, հավատքիցը, խաղաղությունը հաստվելուცა։ Հիմա նայեք ուրախությունը ինչից է։ Նեեմիա դե Ուտի 10-ը հասմա 10-ի վերջին մասն է, ասում է մի տրտմեք։ Մարտիկ, եթե նախապատմությունը կարդաք, իրանք այս վիճակում էին եկան հասկացան, որ սխալ են ապրել, օրենքի խոսքերն էին լսում, ուսուցիչները սովորեցնում էին, իրենք աշակերտ էին դարձել, լսեցին հասկացան, որ սխալ են ապրել իրենց կյանքը։ Եվ Գրված ամ մի տրտմեք այսօր տրտմության օր չի այն օրը որ դու հասկացար այդ օրը տրտմության օր չի այդ օրը ուրախության օր է որովհետև ጢրոջ ուրախությունը քո զորությունն է աստված ուզում է որ դու ուրախ ապրես աստված ուզում է որ քո սրտում ուրախություն գա եւ այդ ուրախությունը գիտեք երբա գալիս իբր որ նրա սիրտն է ուրախանում երբ որ նրա սիրտն է ուրախանում մեր ծիրտ ուրախությամբ եթվում ժամանակ չունեմ ամբողջ հատվածը ընթերցելու բայց Հովանեսի 15-ն էի գրելի մոտ 15-ի 1-ից սկսած գիտեք այս հատվածը որ ես որթատունկն եմ ցուղերն եք մնացեք իմ մեջ առանց ինձ ոչ մի բան չեք կարողանալ եթե մեկը իմ մեջ չի մնում նա գծվում է կրակը սա 6-րդ խոսքնա 7-րդ խոսքը հրաշալի խոստումա որ եթե իմ մեջ մնակ իմ խոսքերն էլ ձեր մեջ մնան ինչ որ կամենակ խնդրեք այն կտրվի ես եւ ու չորդ խոսքն ասումա իմ հայրը այն դեպքում կփառավորվի երբ դուք շատ ծտուխտակ եւ իմ աշակերտները լինեք աստված ուզումա գալիս են այն առաջինին մենք հավատքը ընդունեցինք հաճությունը ընդունեցինք արդարությունը եկավ խաղաղությունը եկավ ուզում եք ուրախություն ոգնեք որ մյուսներն էլ Ձեր շրջապատի մարդիկ, որոնց աստված սիրում է, ողնեք, որ մյուսներն էլ տեսնեն ձեր փոխված կյանքը, տեսնեն ձեր արթալության, խաղաղության եւ ուրախության կյանքը եւ հարցնեն ձեզ, ինչպե՞ս ա սա եղել կողմից։ Ինչպե՞ս եղավ, ինչպե՞ս դու սկհավոր ես, դու, չգիտեմ, տխուր ես, տրտում ես ապրում էր, բայց չէր ապրում։ Հիմա քեզանից ուրախության լույսա ճառակում ինչպես եղավ դա։ Եվ մենք վկայում ենք Քրիստոսի փառքը։ Եվ Տերը ասում է. ես ձեզ 11-րդ խոսքն ասում։ Լավ եկեք կարթամ մի քիչ ժամանակս կանցնեմ ինչպես հայրը ինձ սիրեց, այնպես էլ ես ձեզ սիրեցի, մնացեք իմ սիրո մեջ։ Եթե իմ պատվիրանները պահեք, կմնաք իմ սիրո մեջ, ինչպես ես էլ իմ հոր պատվիրանները պահեցի եւ նրա սիրո մեջ եմ մնում։ Այս բաները ձեզ ասեցի, որբիսի իմ ուրախությունը ձեր մեջ լինի եւ ձեր ուրախությունը կատարյալ լինի։ Տերը ոսումա, որ դու ապրես արդար, խաղաղ և ուրախ մի կյանք դու թույլ կտաս որ ինքը գա քո կյանք